ինչ անենք, որ մեզ լուրջ վերաբերվեն, ինչ անենք, որ մեր խոսքը կշիռ ունենա։ Նայեք, առաջի հերթին պետք է զբաղվել լուրջ բանակով։ Պետք է ամրացնել Հայաստանի անվտանգությունը։ Եւ ոչ թե նրա համար, որ պատերազմենք, հենց նրա համար, որ չպատերազմենք։ Այդ ձևակերպումը այսպիսին է պետք է լինի։ Որտեւ երբ սովորաբար, հատկապես երբ ես խոսում եմ բանակի ուժեղության մասին, փորձում են մեղադրել, որ այ մտքին ուրիշ է, չէ՞։ Հիմա շատ պարզ հարց։ Լավ, Եվրոպայի կենտրոնում շվեյցարացիք ինչի են բանակ պահում ընդհանրապես կամ ավստրիացիք, նեյտրալ կարգավիճակ ունեցող երկրները։ Ամեն երկրում էլ մոտ 140 հազար ռեզերվիստներ, որոնք զենքը նույնիսկ Շվեյցարիան տունն է պահում։ Եվ պարբերաբար գնում են զորավարժությունների, սովորացնում են իրենց։ Ինչի համար են անում։ Մարտունակ բանակը առաջի համար հենց նրա համար է, որ պատերազմ չլինի։ Եվ պետք է դրանով լուրջ զբաղվել։ Ես չեմ տեսնում, որ այսօր Հայաստանը դրանով զբաղվում է։